Շատ գեղեցիկ է։ Իրա ամեն ինչով սիրուն այս տարի։ Կարևորը որ լավ է։ Տպավորությունները լավ են, դրական են, ուրախ են։ Շատ լավն են տպավորությունները։ Ամանոր եք գալիս դեպի։ Այսօր ուզում ենք տոնածառը տեսնել, նկարվել տոնածառի հետ։ Շատ գեղեցիկ է տոնածառը։ Տարի իրան 2020-ը դա որոշակի նախագուշակումների հետ են կապվում, որ բաթ էին։ Չեմ հավատում, միայն դրական եմ ամենչին տրամադրվում և այդպես է լինում է։ Մարդիկ ուրախ են, ժողովուրդը կարծես թե արթնանում է, ուզում է արթնանալ, տեսնում եմ վերածնունդը և շատ ուրախ եմ։ Ինչ է կանգնում 2020 թվականին, ասում են մահանջ տարի է, ինչ տարի հետ կապվում է։ Նահանջ տարին չի նշանակում նահանջել, գուցե հակառակը նշանակում է առաջ գնալ, ոչ ոք չի կարող ավելի շուտ ասել, քան կկատարվի։ Միայն դրականը, որովհետև երբ մենք դրական ենք սպասում, էներգիան հավաքվում է հենց դրական և ամեն ինչ լավ է լինում, թող լինի, մենք արժանի ենք դրան։